Երուսաղեմ օրը Անցյալ հանդիպման, անցյալ չորեքշաբթի ես խոսեցի խոգման մասին, meditation։ Բայց այսօր ուզում եմ լրացնել, որ ավարտեմ այս նյութը եւ կդրվի իհարկե իմ ինտերնետային կայքում, որ Հայաստանից էլ դիտեն եւ ընդհանրապես աշխարհի տարբեր մասերից հայերը մտնում են, գոնե ինչ որ չափով ամբողջական լինի խոգման մասին տվյալները։ Սա գիտելիք չի, որ ես ձեզ փոխանցում եմ, ընդամենը տվյալներ են, տեղեկություններ են, որովհետև գիտելիքը գալիս է այն ժամանակ, երբ մարդը սկսում է քայլեր կատարել այդ ուղղությամբ։ Որևէ նյութի, կարևոր չի, սննդաբանություն կլինի, թե այսպես խոգում կլինի, աղոթքը կլինի, տարբեր նյութեր, որ խոսել եմ, դրանք բոլորը ընդամենը ձեզ փոխանցված տեղեկություններ են։ Ես գիտելիք չեմ փոխանցում, որովհետև նորից եմ ուզում կրկնել, շատ մարդիկ շփոթվում են։ Գիտելիքը միայն այն է, երբ որ մարդը գործնականորեն կյանքի մեջ օգտագործում է իր ստացած տեղեկությունը։ Եթե չի օգտագործում, դա ընդամենը չոր տեղեկություն է, արտաքին տեղեկություն է, խոսելու համար նյութ է, բայց ոչ ապրելաձև, ոչ օրենք։ Քանի որ բոլոր անհանգստությունների, վախերի, գրգռվածությունների պատճառը մտավոր ցածր աստիճանն է, մարդը տարբերվում է կենթանուց իր բարձր գիտակցականությամբ, իր գեղեցիկ մտքերով, բարձր մակարդակի մտքերով։ Դրա համար մենք պարտավոր ենք դուրս գալու երաչափի պատկերացումներից եւ խոգման եւ աղոթքի միջոցով դուրս գանք 4-5-րդ չափման մեջ։ Ոչ թե հաճելի տեղեկություններ ստանալ, մակարդակի համեմատ հաճելի, այլ պարզապես գիտակցությունը ընդարձակել։ Այդ ճանապարհներից մեկը խոգումն է, որ ես փորձում եմ ձեզ փոխանցել։ Խոգումը կյանքի մեջ եւ կյանքը խոգման մեջ, այդպիսի հարց էր տրված ինձ Հայաստանում եւ բացատրեցի, որ կա ակտիվ խոգում շարժման մեջ, գործողության մեջ, ինչ որ մի պրոցեսի մեջ, եւ կա պասիվ թվացող խոգում, այսինքն երբեք խոգումը պասիվ չի, բայց կա որ արտաքին շարժումներով, ակտիվությամբ, այսինքն ներքին լուր աշխատանքով է գնում խոգումը, եւ կա հակառակ, ներքին հակառակ, ասենք ներքին աշխատանքով եւ արտաքին խաղաղությամբ, ասենք դիրքերի մեջ նստած ասանաներ են կոչվում այդ դիրքերով, արտաքնապես կարծես հանգիստ է, խաղաղ է, բայց ներսը լուրջ աշխատանք է տարվում։ Ուրեմն երկու տեսակ, արտաքին խոգում, որ արտահայտված է արտաքին շարժումներով, եւ ներքին։ Եվ կա երրորդը, երբ վերացած է մարդը եւ ներքինով տեսնում ես, որ ընդհանրապես վերացած է, ոչ մի բան չի մտածում, մտքերը լրիվ դատարկել է եւ մտել է տիեզերական հոսքի մեջ, տիեզերական ռիթմի մեջ։ Սա էլ մյուս տեսակն է, որին ձգտում են մարդիկ, եւ երբ որակավորվում են, հասնում են բարձր մակարդակի, չհիշելով, այսինքն ոչ մի զգացմունք կապված չի ֆիզիկական պլանի հետ, սամադխի կոչված, նիրվանա կոչված, եւ այսպես մարդը փորձում է անընդհատ դուրս գալ ֆիզիկական այս լարված կյանքից եւ գտնել ներդաշնակ մի վիճակ, որով կարողանա ինքը ճիշտ ճանապարհը ընտրի եւ փոխանցի ուրիշներին։
թե գիտելիքը, թե էներգիան, թե իր միտքը փոխել էվոլյուցիայի ուրեմն ուղությունը մարդկային։ Մարտարվեստի մեծ վարպետներն էլ միշտ խոկման մեջ են եղել, որովհետև նրանք, ովքեր մասնակցում են մարտական արվեստների և գաղափար չունեն, թե ինչ բան է խոկում, նրանք ընդամենը վայրենություն են անում, մեկը մյուսին հաղթելով, նպատակը դարձնելով հաղթելը, և տեղեկություն չունեն ինչ բան է խոկումը։ Մինչդեռ մեծագույն վարպետները խոկման մեջ են եղել, որ ընդհանրապես ոչ մտքով, ոչ մարմնով, իրենց կարողություններով, հնարավորություններով որևէ մեկին չվնասեն։ Դա գալիս է խոկման հետևանքով, երբ որ լրիվ ներսը ներդաշնակված է, ամբողջ կյանքը, հարաբերությունները, բուսական աշխարհի, կենդանական աշխարհի, մարդկության, երբ որ մարդը մաքրված է ներսը, զարգացնում են ուշադրությունը, նկատել շուրջը կատարվող երևույթները, պրոցեսները, ուշադրության կենտրոնացում, հիշել իր տեսածը, լսածը, շարժումը հիշել, երևույթը հիշել, գույները հիշել, հոտը հիշել, ուրեմն տեսողական, լսողական հիշողություններն են զարգացնում և փորձում են երևակայությունը այնքան խորացնել, որ կարողանան կենտրոնանան հիշողությամբ մի լավ անցյալի վրա։ Կամ ենթադրենք բժիշկը, որը խոկում է անում, հիվանդի վրա կենտրոնացավ մտքերով և երևակայությամբ պատկերացնելով իրականը, նրան առողջ է տեսնում և սկսում է պրոցես կատարել բուժման մտքի պլանում, ոչ թե դեղերի և դանակների, այլ մտքի պլանում։ Եվ դրա արդյունքը շատ-շատերը տեսել են և գիտեն, և գիտնականներն էլ արդեն հաստատվել են, որ արևելքի այդ բուժումները և Հիսուսը, որ առանց մարդուն կպնելու մտքով հզոր էներգիա էր տալիս և բուժում, դա հայտնի է բոլորիս։ Ուրեմն գույնը, հոտը, ձևը, չափերը, քայլվածքը, ում հետ էր տվյալ անձը քայլում, ամեն ինչը հիշել և լսել, որ կենտրոնացում է պետք։ Սովորում էին ուշադրությունը զարգացնել, սովորել կենտրոնացնել միտքը և այդպես կենտրոնացումը շատ մեծ դեր է խաղում խոկման մեջ։ Սկզբնական քայլերը միտքը կենտրոնացնելն է։ Անտարի միջով գնալու ժամանակ ինչ տեսան, ինչ բնություն է, ուրեմն դա ինչ տեղանք է, ինչ թռչուններ կան, ինչ կենդանիներ կան, ծառերի դիրքը, տերևների դիրքը, ձյունը որ կողմն է, որ կողմը շատ ծառեր կան, ամեն ինչը մարդը միայն կարդալով չէ, որ կարողանում է հասկանալ այդ գիտելիքը, բայց խոկման միջոցով նա բնության հետ ներդաշնակ լինելով դառնում է մաքուր անտենա և մագնիս, ինչպես միշտ ասել եմ այդ մասին, և սկսում է այդ գիտելիքը ձեռք բերել։ Ահա թե խոկումը ուր է տանում, եթե խորացնում են։ Իմ խմբում խոկում անողների մի փոքրիկ խումբ կա, որ ամեն ուրբաթ 8:30-ից հավաքվում ենք և փորձեր ենք կատարում մտքերը դատարկել, սովորել կենտրոնանալ ինչ-որ մի մտքի վրա կամ ինչ-որ մի երաժշտության, ինչ-որ մի նկարի և այլն։ Աստվածաշնչից ինչ-որ մի մտքի և այսպես վարժություններ ենք ընդամենը կատարում և նոր ենք սկսել։ Եթե մարդիկ կան, որ վատ են զգում, հիվանդ են, գլխացավ ունեն, անհանգստություններ ունեն, վախեր ունեն, կարող են գալ մասնակցել։ Ես կուզենայի, որպես ակտիվ խոկման ձև, ինչպես մի քիչ առաջ ասացի, կյանքը խոկման մեջ և խոկումը կյանքի մեջ հիշեցնել ճապոնական ծյանոյու կոչված, այսինքն թեի ծիսակատարություն, թեի ծես, թեի են մատուցում, բայց մատուցում են գեղեցիկ նրբակազմ աղջիկներ, որոնք չի էլ երևում ինչպես են քայլում, ուղակի տեսնում ես, որ շատ նուրբ տեղափոխվում է, և լրության մեջ է կատարվում այդ ամենը,
Բերում են թե են հյուրասիրում շատ ցածր հաճելի երաշտության տակ եւ մարդիկ այդ թեյը խմելով հանգստանում են, խոկման մեջ են մտնում։ Դա հատուկ հավաքույթ է, հատուկ ծես է, որ միայն աղոթքով եւ խոկման միջոցով է ուղեկցվում։ Ինչպես որ մենք հավաքվում ենք, ասենք ժամը 10-ից հետո խորոված ենք ուտում, գորգորում, ալկոհոլ խմում, այդ էլ մեր ծանոյուն է, այսինքն մեր խոկման մի ձևն է, եւ սկսում ամենքս մեր գլուխը գովալ, այդպես էլ նրանք լուր կարողանում են խոկման մեջ մտնել, եւ դա եւ բուժիչ է, եւ մարդկային, եւ վեհացնող, հանգստացնող։ Ուրեմն պատկերացրեք ոսկերիչին, որը ադամանդներ է դնում, քարքցող են ասում, այդպես են ասում, diamond դնող, ինչ կենտրոնացում ունի, ինչ լարվածություն ունի, բայց կենտրոնացման մեջ լարվածություն չկա, խոկման կենտրոնացման մեջ։ Պարզապես էստեղ դրամի հետ կապ ունի եւ զարդի հետ կապ ունի, մարդը ուզի-չուզի լարվում է, իսկ այնտեղ ոչ մի նյութական կապ չկա եւ մարդը չի լարվում, խաղաղության մեջ է, ներքին աշխատանքի մեջ է լարվածությունները, որ փորձում է ազատվել իր վատ սովորություններից ու բնավորություններից, իր ցանկություններից բացարձակապես ազատվի։ Կհիշեք գյուղերում, որ կով էին կթում, ինչ կենտրոնացած կովին սիրելով կթում էին կաթը։ Կենտրոնացումը կյանքի մեջ, խոկումը կյանքի մեջ, որ նաև մեր առաջվա հողը վարողներն էլ երկ էին ասում, մտկերով տարվում եւ միաժամանակ այդ խոփը հրում։ Ուրեմն կենտրոնացումը ամեն ասպարեզում, ասենք հովիվները նստած, ինչ ոչ հեռուստացույց կար, ոչ գիրք էին կարդում, նստած կենտրոնացման խոկման մեջ էին լինում։ Ուրեմն շատ հերվից է գալիս։ Պատերազմյան դաթարի ժամանակ նույնիսկ զինվորները մտնում էին իրենց երազանքի մեջ, են խաղաղ պայմանների, որ իրենց ընտանիքի հետ նստած մի բաժակ թեյ էին խմում, կարտոֆիլ էին ուտում երեկոյան։ Նստած մտքերի մեջ գնում են ու կենտրոնանում են այդ գեղեցիկ անցյալի վրա։ Դա էլ խոկման մի տեսակ է, որ պետք է իմանանք, որ ամբողջ մեր կյանքը խոկման մեջ է լինում, բայց մենք չենք նկատում։ Նկատած կլինեք խանութում կանայք ինչպես են ընտրում իրենց ուզած իրը, զարդեղեն լինի, թե շոր լինի, ինչպես են ուշադիր կենտրոնացած, ոնց որ խոկման մեջ լինեն, եթե այդ պահին ինչ-որ մի բան ասես, չնել լսի, նրանք խիստ կենտրոնացած են։ Կամ երեխա կերակրող մայրը, եթե իհարկե բազմասերյանոց խայտառակություններ չի նայում, եթե առանձնացել է, որը եւ պետք է այդպես լինի, միայն երեխային պետք է կերակրել առանձին, կտեսնեք, նկատեք, թե ինչ կենտրոնացում ունի, ինչ խոկման մեջ է, լավ է զգում, որ երեխան սնվում է, երեխան սոված չի լինի, պետք է ուտի եւ քնի, այդ հոգեբանական մոմենտը նույն խոկումն է։ Երբ որ հյուրերի համար սեղան են դնում, ինչ կենտրոնացում ունեն։ Բուժողի խոկումը ո՞րն է, որ դաշտը զգա հիվանդի, որ վիճակը նրա ֆիզիկական մարմինը զգա, որ հոգեվիճակը զգա, բիոէներգետիկ դաշտը, նրա կենսական էներգիան, նրա զարկերակը զգա, հիշողության եւ երևակայության փորձի հեռավորության վրա բուժել, բայց առանց սիրո դա հնարավոր չի, որտեղ դա մեխանիկական աշխատանք չի։ Բարեկամներ, շարունակում եմ խոկում նյութը, ուրեմն մինչև զրույցը շարունակել, ուզում եմ մի փոքրիկ 2.5 րոպեանոց խոկման մասին մի փոքր ֆիլմ նայենք, ուրեմն 2 րոպե, երև 35 վայրկյան։ Ուշադրություն դարձրեք, որ մեծ վարպետ է, սուրը ձեռքը նստած խոկման մեջ ծնկների վրա,
նստած եւ հանկարծ ճանճը գալիս է խանգարում է շատ զայրանում է վիրավորվում է համբերությունից դուրս է գալիս ճանճը երկու մաս եւ երկու մաս է անում կտրում է ինչ վարպետություն է տեսնում է երկու ճանճ եղան երկուսին էլ կտրում է տեսնում է շատացան սկսում է բոլորի հետ կռվել եւ այդ նկարը արտադրողը ցանկանում է փոխանցել մեզ որ ինչքան էլ մենք մարմնով կատարելագործվենք բնության օրենքները չիմանալով մենք չենք կարող բնության ներդաշնակությունը խախտել սպանելով իրար հաղթելով այլ ներդաշնակությամբ պետք է մենք կարողանանք ուղղակի համագործակցել իրար հետ եւ գաղափարը դա է որ տեսնում է որ այդ սպանված ճանճը մյուս ճանճը գնում է կանգնում է ծառի վրա եւ բողբոջ է դառնում եւ տեսնում է որ ճանճը այսինքն թրջունները միջատները սողունները բոլորը բնության հետ ներդաշնակված են չի կարելի ոչ մի բան ավերելով սպանելով հարց լուծել իբրև պետք է ներդաշնակ լինել եւ վերջում ֆիլմի տեսնում է որ ձերքի մեջ մի հատ ճանճ կա բաց է թողնում եւ այդ ճանճն է գնում բողբոջ դառնում եւ ներդաշնակ է լինում այլևս չի զգում այդ հարցակումները ճանջերի ուրեմն երբ որ առիթ է տալի պատճառ հետևանքային իր օրենքով կարմայի օրենքով սպանությունը առիթ է տալի սպանության եւ այդպես շատանում է եւ չես կարող ավարտել սպանելով ստիպված հասկանում է, որ պետք է ներդաշնակվի։ Խնդրում եմ ուշադիր նայեք, ես գուցե մի քիչ աղքատ բացատրեցի, որովհետև լավ կլինի, որ ամեն մարդը նայի եւ ինքը զգա, թե ինչի համար է այդ ֆիլմը։ Հարգելի հեռուստատեսներ, իհարկե կարճ էր, բայց պետք է հասկանալ բովանդակությունը։
որ արդեն ասացի, որ մենք բնության մի կաթիլ ենք եւ երբ որ բնության օրենքների դեմ ենք մեր կենսա մակարդակը ուղում մեր մտքերը, մեր զգացմունքները, մեր նպատակները, իհարկե բնությունը ավելի հզոր է։ Չեք տեսնում ինչ է կատարվում Ֆիլիպիններում, ամբողջ աշխարհի վրա, եւ որտեղ բռնություն կա, որտեղ ճնշում կա, որտեղ ձգտում կա, որ ավելի հզոր լինեն, ավելի շատ ունենան, կուտակեն եւ այլն, ամենտեղ անհանգստություն է, ամենտեղ։ Եվ երբ որ գնում ես մի խումբ, որ տեսնում ես, ոչ մի բան չեն ուզում, ոչ մեկի հետ չեն մրցում, խաղաղ հանգիստ նստած են եւ փորձում են եւ իրենց մաքրել, իրենց ծանր մտքերից, ագրեսիվ մտքերից եւ զգացումներից, եւ փորձում են օգնել ուրիշներին։ Այդ նույն լարված մթնոլորտի մեջ կարելի է ստեղծել մի աշխարհ, փոքրիկ աշխարհ, որի անունն է ընտանիք, հետո ընտանիքներ, համայնք, հետո օրինակ տալ մյուս համայնքներին, մյուս ընտանիքներին, դա հնարավոր է, պարզապես տեղից չեն շարժում, դրա համար դառնում է անհնար։ Միայն ազատվելով ցանկություններից կարելի է խոկման մեջ խորանալ եւ բարձրանալ։ Մեր ուշադրությունը կենտրոնացնում ենք միշտ ժամանակավոր իրերի, ժամանակավոր երևույթների, ժամանակավոր ծանոթների եւ բարեկամների վրա եւ մոռանում ենք ընդհանրությունը։ Այդ պատճառով էլ չենք կարողանում հաջողություն ունենալ, որովհետեւ կենտրոնացած ենք մասնավոր մանրուկների վրա։ Նորից եմ ասում, թե ժամանակով կարճ, թե արժեքներով փոքր, թե երևույթներով, որելի ժամանակավոր են, որ ընդամենը մարմնական են եւ նյութական։ Առանց մտքի մաքրության, զգացմունքների խաղաղության հնարավոր չի ինչ որ տեխնիկաներ ձեռք բերել, լսել, կարդալ կամ ընդօրինակել, կրկնօրինակել եւ բարձրանալ խոկման մեջ, այսինքն ներքին աշխատանքով խորանալ։ Բայց ինչքան անհրաժեշտ է, անցյալ զրույցին էլ ասացի, որ պատկերացնում եք ձեր երեխաները հոգնած, այս արագընթաց ազատ ուղիներից, ֆրիվեյներից գալիս են տուն, դասի ժամանակ էլ հոգնած, դասից հետո գնում են, աշխատում են, նորից հոգնում են, հոգնում են ոչ միայն աշխատանքից, այլ նաև լարված մարդկանց հետ շփումից, որոնք խոսում են լարված, մտածում են լարված, զգացմունքային են շատ, խաղաղություն չկա, հանկարծ սովորեն խոկում կատարել եւ փորձել մտքերը դատարկել։ Միայն թե պատկերացնեք, ինչ փրկություն է դա։ Բայց որովհետեւ վեր են ածում դա կրոնական ինչ-որ բաների, քաշքշուկների, դրա համար միայն ժխտում են, ժխտում են լավը, բայց տեղում նստում են չոքնելով իրար, իրենք իրանց էլ չեն կարողանում օգնել։ Մարտական արվեստի վարպետները, մի քիչ առաջ որ ասացի եւ դուք էլ տեսաք, հաղթելով երբեք հաջողության չեն հասնում, բայց երբ որ սկսում են իրենք իրենց հաղթել, վախը հաղթել, ցավը, ցավի զգացումը հաղթել, ցանկասիրությունները հաղթել, նրանք ավելի հզոր են լինում, քան նրանք, ովքեր մարմնով մի քանի հոգու հաղթում են, ուժեղից ուժեղը կա։ Նրանք հոգման մեջ են մտնում մարտից առաջ, եւ երբ որ ավարտվում էր, նորից մտնում էին խոխման մեջ, որ այդ պատճառ հետևանքային օրենքին համաձայն, այդ բացասական էներգիան, այդ սխալ, ագրեսիվ այդ գործողություններին մասնակցելուց հետո գոնե խաղաղվեն, նոր գնան հարաբերվեն ուրիշների հետ, որ չփոխանցեն այդ լարվածությունը, տանեն մյուսներին։ Մանտրաների խոկումը, որ հայտնի է, ինչպես ես այդ մասին ասացի, որ զանգերով երաժշտություն էին ստեղծում,
Եվ այդ երաժշտությունը, այդ զանգերի ձայները հատուկ հատուկ ընտրված ձայներ են, որ տրվում էր այդ ժամհարին, այդ մարդուն։ Դրանք էլ պատահական մարդիկ չէին, կարողանում էին նրբագուն պլանից ստանալ այդ ձայնային հնչյունները եւ տարբերել տագնապի զանգ, որ տագնապ էին հայտարարում, կամ ժամկոչ կանչում էին ինչ-որ պաշտամունքի, զգուշացնում էին, ասենք, պատերազմի համար, կամ մեկը մահացել է դրա համար, ուրեմն տարբեր կարողանում էին ձայները այդ տարբեր ձևով ընտրել, ամեն մարդ չէր կարող դա անել։ Շատ խիստ անհրաժեշտություն կա դաստիարակության, մենք չենք դաստիարակում, այլ միայն պարտադրում ենք, որ մեր իմացած ձևով ապրեն երեխաները, չենք կարողանում զգալ նրանց ժամանակի շունչը, չենք կարողանում բռնել եւ երեխաներին այդ տեսակ պարապմունքների տանել, որ առողջ լինեն։ Եթե մենք չենք կարողանում հասկանալ, թե երեխային ինչ է, ինչ ունակություններ ունի, ինչ կարողություններ ունի, հմտություններ ունի, եթե չենք կարողանում հսկել, հետևել եւ խորացնել դա, որ չկորի այդ երեխան, չիմանա ինչն է իրենը, ինչը չի իրենը, երեխան անպայման կսկսի այդ նարգիլեները ծխել, հետո ծխախոտը, հետո թմրադեղերը, հետո ալկոհոլը, եւ այսպես այս վերջի երկու ամսվա մեջ 4 հոգի եղան, որ եկան, ինչպես անենք տղայիս փրկենք, ինչպես անենք աղջկաս փրկենք, այսպես-այսպես շեղվել է։ Բարեկամներ, չձանձրանաք խոկման մասին, խիստ անհրաժեշտ, ճիշտ, նույնիսկ ուշացած հայտարարություն եմ անում, բայց ձեզ ցույց տամ, ովքեր ռուսերեն կարդալ գիտեն, իմ ձեռքը ռուսերեն ունեմ, բայց անգլերենից է թարգմանած. Կենտրոնացումը եւ խոկումը, օմ խոկումը, Շիվանանդա Սվամի, եւ շատ հետաքրքիր ամբողջը խոկման մասին է, եւ բժշկությունից դեպի խոկումը, Օշոն է գրել, իհարկե այստեղ ռուսերեն է, բայց անգլերենից է թարգմանված, նույնպես շատ շատ խոր վերլուծություն կա եւ շատ օգուտ կստանան այն մարդիկ, ովքեր փորձում են կատարել խոկում կամ ինչ-որ խմբի են մասնակցում։ Միայն թե պետք է զգուշացնեմ, որ շատ երիտասարդներ մտածում են, ինչ-որ մոդայիկ բան է, գնանք տեսնենք ինչ կա, ինչ չկա, հետարքիր է, թե հետարքիր չի, համեմատեն իրենց մյուս խմբի հետ, կամ տեսնենք լա այստեղ աղջիկներ կան կամ տղաներ կան, ծանոթանանք, դե խումբ է, այդպես միասին կպարապենք եւ ծանոթներ կստեղծենք։ Շատ էժան նպատակներով, երբ որ գնում են խոկման, դրդապատճառը, մտադրությունը նպատակի հետ չի բռնում, դրա համար չի կարելի, պետք է զգուշ լինել, խոկումը շատ լուրջ, ներքին, չերևացող աշխարհի աշխատանք է, ճանապարհ է, չի կարելի այսպես մակերեսային խնդիրներով գնալ խմբերի մեջ մասնակցել։ Կարող է առողջանանք, գնանք մի հատ փորձենք, մարդիկ կային, որ նույնիսկ մեկ պարապունք եկան, լսեցին եւ մեկ պարապունքով, որ ընդամենը ծանոթություն էի տալիս, հետո թողեց գնաց, կիներ 50-ին մոտ, ոչ հարցրեցի, ոչ բան, երբ որ ասեցի, դուք իմ հաղորդումները լսում եք, ծանոթ եք ինձ, կմկմաց, այո, մեկ-մեկ լսել եմ այդպես, այսինքն մեկը ասել էր, լա գնա տես ինչ կա, ինչ չկա, կգաս կասես, եթե դուրդ եկավ, կգնանք կմասնակցենք, այս տեսակ մարդիկ էլ են լինում, դրա համար ես կուզենայի, որ խոկման մասնակիցները խմբի լինեն լուրջ մարդիկ, մարդիկ, որոնք ուզում են իրենց կյանքը փոխեն, իրենց առողջական վիճակը կարգավորեն, եւ փորձեն այդ առողջությամբ ծառայել մյուսներին, ոչ թե առողջ լինեն, որ մի քանի տարի լավ ապրեն,
Մի քանի տարի էլ չէ, 10, 15, 20, 30 տարի ավել ապրողներ կան, որ դերերով ուղղակի դերը խմում են, ապրում են, բայց ոչ մեկին օգուտ չեն տալիս, ոչ իրենց խորհուրդով, ոչ իրենց օրինակով անձնական, ոչ մի բանը, ուղղակի դերը խմում են եւ ինչպես միշտ վիրավորական չլինի, նորից հիշեցնեմ, ուտում են գնում պետքարան եւ ուրիշ ոչ մի բան։ Բայց կարելի է մինչեւ մարմինը թողնելը օգտակար աշխատանք տանել մտքերով, բայց եթե մարդու միտքը զարգացած չի, մտածել չգիտի, չգիտի ինչ բան է նրբագույն աշխարհ, չերևացող աշխարհ, առաջ գիտելիք պետք է ստանան, նոր մտնեն հոգման մեջ, հոգումը ճանապարհ է զգայական աշխարհի մեջ, մտավոր աշխարհի մեջ, հոգևոր աշխարհի մեջ. Եթե անկիրթ է այդ աշխարհներին, ծանոթ չի, ինչպես կարող է մտնել այդտեղ? Պետք է մտնի կորչի, չի գտնելու իրեն։ Դա համար էլ առողջ մարդիկ երբեմն, ովքեր դեռ գիտակցությունը չեն ընդարձակել, երբ խոկման են անում, մտնում մարմնից դուրս են գալի, թունավորված հետ են գալիս, վատացած, եւ տեսնում ես, որ արդեն մոլեգարություն կա մեջը, հավասարակշռությունը կորցնում է երբեմն, ասում է բաներ տեսա, Աստված եկավ ինձ այսպես ասեց եւ այլ եւ այլը, սկսում է գուշակություններ անել, դրամ աշխատել, բայց նայում ես, որ օրինակելի կյանք չունի, որ օրինակ վերցնես։ Պետք է զգուշ լինել, որ անկոչ հյուրերին չկանչեն իրենց աուրայի մեջ նստացնեն, որովհետև տեսնում եք, քանի հոգի բողոքում է, ասում է, ենթադրենք, մի չար ուժ ձախ ուսիս է նստած, բայց մի հատ հրեշտակել աջ ուսիս է նստած, եւ չեմ կարողանում ես այդ պայքարի մեջ ինձ լավ զգամ, ասում են, խոստովանում են, ծնողին են ասում, ինձ են ասում, կամ 1 մետր ձախ ձեռքից հեռավորության վրա ինչ որ մշտական կռիվ ու փսփսոք է լսում, որ ընդդեղից փսփսում են, այսպես արա, այնպես արա, իսկ աջ կողմից էլ զգում են, որ միշտ ներդաշնակ ինչ որ էներգիա եմ ստանում, հույս, հավատքսեր եւ այլն։ Մյուսն ասում է, ես ներսից եմ զգում, սրտից եմ զգում, դրականը։ Մյուսն ասում է, վերևից եմ զգում, ամենքը մի ձևով, բայց դա չերևացող աշխարհն է, որ կոնկրետ տեղ չի, որ ասենք, ահա, այստեղն է թաքնված, գնանք բռնենք։ Դա իրենց ներսից է գալիս, որովհետև ներսը դատարկ է, լույս չկա, խավար է։ Ուրեմն խոկումը միտքը դաստիարակելու վարժություն է, արթնանալու գիտություն է, գիտակցական մտքով, զգացմունքներով արթնանալու գիտություն է։ Եվ մանտրաներն էլ արդեն ասացի, որ կրկնվող սուրբ հնչյուններ են կոչվում, որոնք կապում են ավելի նուրբ, ավելի մաքուր, լուսավոր շերտերի հետ։ Անհրաժեշտ է բացատրել, որ ծանոթ երևույթ է դառնում մարմնից դուրս գալը, երբ շատ մարդը խոկման մեջ է լինում, պարապում է, պարապմունքներ է անում, ինչպես դուրս գա եւ նորից ներս գա։ Արդեն երբ որ ժամանակը գալիս է իրոք մարմինը թողնելու, դա իրեն համար ծանոթ երևույթ է, վախի մեջ չի անջատվում, նախահաղությամբ դուրս է գալիս։ Ովքեր կհիշեն այն ֆիլմը «Անապատի կարմիր արևը», սպիտակ գվարդիականները գալիս են, որ կարմիր գվարդիականները գալիս են, որ սպիտակ գվարդիականներին, որ բանդայի հետ են կապված, ինչ-որ, ուրեմն դրանց ազատագրեն, և մի պահն եմ ուզում ձեզ հիշեցնել, 3 հատ ծերունի նստած են փոքր պատի տակ, այնտեղ կրակում են, սպանում են, նույնիսկ սրանցից մեկի գլխակին են կպնում, փամփուշտը կպնում է, գլխարկը ընկնում է գլխից, բայց մի հատ դեմքի մի շարժում չկար, խոկման մեջ են, լրիվ միտք են ուղարկում, որ ներդաշնակվի, ոչ մեկին չվնասեցին, նստած միտք են ուղարկում, խաղաղություն են ուղարկում, աչքերը փակ, խորը խոկման մեջ էին, շատ հետաքրքիր է, ես այն ժամանակ
Շատ շուտ եմ տեսել այդ ֆիլմը, չպատկերացրեցի ես ինչ է կատարվում, այս ծերունիները այսպես անտարբեր նստած են եւ այստեղ էլ մարդ են սպանում, իրար կրակում են, սրանք տեղի չեն շարժվում։ Հոգումը շատ լուրջ աշխատանք է, պետք է ամեն օր կատարել, փորձել մտքերը դատարկել, գոնե դատարկել այն բացասական զգացումներից եւ մտքերից, որոնք որ օրվա մեջ գումարվում են իրար։ Եթե չկարողանանք խորը բարձրանանք, լրիվ դատարկվենք, գոնե այդ օրվա, գոնե ում հետ որ խռով ենք, նեղացած ենք, միգուցե այնքան էլ այդ մարդը վատ բան չի արել, որ նեղացել ենք, բայց շատացրել ենք, մեծացրել ենք մեր մեջ, այն անընդհատ կրկնելով, հիշելով, մտքի մեջ կռվելով, մտքի մեջ վեճ սարքելով, հաց ուտելուց, քնելուց առաջ, գործի գնալուց, մեքենա վարել, մշտապես դա մեծացրել ենք այնքան, որ հիմա չենք կարողանում հանգիստ նստել։ Չեք կարող դեղ խմել կամ գնալ, որ բժիշկը սրսկի կամ ինչ-որ մասաժ անի, որ ձեր մտքերը դատարկվի։ Խոկումն է, փրկությունը եւ աղոթքը։ Ով համաձայն չի, թող ընդմիջմանը զանգի կամ հետո ինձ ասի, որ սխալ եք ասում, ուրիշ ճանապարհ էլ կա, օրինակ մի հատ բժիշկ կա, այս-այս դեղերը տալիս է, եւ ես արդեն էլ չեմ խռովում, էլ չեմ չարանում, էլ գորգորալով չեմ խոսում ինձնից թույլի հետ, կնոջս, երեխայի կամ հարևանի եւ այլն, անշնորհ մտքեր չեն գալիս, ասեք այդ բժշկի տեղը։ Հարգելի բարեկամներ, իմ ժամը այսօր էլ ավարտվեց, ես էլի չավարտեցի, ձեզ խաղաղություն եմ ցանկանում, մի ժամի ժամանակ ես երևի մի փոքր առաջին մասում կխոսեմ, հետո նոր կանցնեմ նոր նյութի։ Բարի գիշեր, ձեզ խաղաղություն։